Նախ ես չգիտեմ, թե իշխանությունները ինչ են ուզում, սա մեկ, երկրորդը չեմ կարող այս պահին ասել, թե քաղաքական դաշտը ինչ է եղել, գնահատականը այս պահի եղած այն է, որ 20 տարի ունենք նույն հռետորաբանությունը, նույն կուլմինացիոն պրոցեսները եւ որից հետո նույնանման հիասթափական եւ չգիտեմ կոտրված վիճակները այս պահին դա ունենք ինչ հրաբերում է այն պրոցեսներին որոնք որ նոր են տեղի ունեցել դրանք դեռ շատ վաղ է մեկնաբան է որովհետեւ դրա ընթացքը հետևանքները փոփոխությունները քաղաքական դաշտում դրա արդյունքում դեռևս չեն երևում դեռևս պարզ չէ թե ինչ է եղել եւ ինչ է լինում դա ընթացքը ցույց կտա բայց դուք ասացիք որ դրությունը պետք է հեռանա որովհետեւ հանգանում է Խոսքը գնում է այն մարդկանց մասին, որոնք որ կրում են այն նույն մշակույթը, ինչը որ կրում է գործող իշխանությունը, այսինքն որ մեկը մյուսից ոչնչով չեն տարբերվում։ Տեսեք, երբ որ ես ելույթ եմ ունենում, ինձ նույնությամբ խանգարում էին իմ ելույթի ժամանակ ընդդիմադիր այն մարդիկ, որ քննադատում էին, նույնությամբ նրանց քննադատում են, օրինակ ասենք խանգարում էր Առաքել Մովսիսյանը իրանց ելույթների ժամանակ։ Հիմա ինձ ժամանի ի՞նչ տարբերություն, ասենք Առաքել Մովսիսյանն է խանգարում, թե ընդդիմադիր չգիտեմ ով։ Նրանք նույն մշակույթի մարդիկ են, որոնք ունակ չեն լսեն իրանց նկատմամբ ուղված քննադատությունը։ Այդ մարդիկ պետքա հեռանան, նոր մշակույթի մարդիկ պետքա գան, նոր սերնդի, նոր քաղաքական մշակույթ բերեն, որտեղ չկա հայհոյանք, մեկը մյուսին չի հայհոյում ու դա ժողովրդին չի մատուցում որպես ընդդիմադիր խոսք, որպես հռետորաբանություն, որը որ տեսեք ես ինչ ուժեղ տղա եմ, հզոր բան, բայց դրա արդյունքում որևէ բան չի փոխվում։ Մարդկանց կա։ Ես ուզում եմ, որ համակարգային փոփոխություններ լինեն երկրում։ Ես մարդկանց անիմաստ խոստումներ չեմ տվել։ Իմ քաղաքացիի ժամանակ չեմ ասել, ես որ ընտրվեմ, գնալու եմ իմպիչմենտ անեմ, չգիտեմ ինչ անեմ, որովհետև իմացել եմ, որ դա անիրատեսական է, անհեռանկար է, եւ ես իմ ամբողջ գործնեությունը այս պահին ուղղել եմ նրան, որ նոր քաղաքական մշակույթ ձևավորվի։ Ես իմ օրինակով դա ցույց եմ տալիս։ Խանգարում է սոցիալիզմը քաղաքական դաշտի, այսպես ասած, ձևավորմանը, քաղաքական իրավիճակի փոփոխությանը։ Գործող իշխանությունը 23 տարի խանգարել է, որ Հայաստանի քաղաքական դաշտում ձևավորվի ընդդիմություն։ Հիմա եթե դուք ուզում եք հենց կոնկրետ շեշտվի Սերժ Սարգսյան, ես ձեզ ասում եմ, որ գործող իշխանությունը 3 նախագահներն են եւ 3 իշխանություններն են 23 տարի ամեն ինչ արել են, որ քաղաքական դաշտում չձևավորվի։ Բայց այստեղ նաեւ պետք է մեղքի մյուս բաժինը նայել են մյուս դաշտում, թե ովքեր են եղել նրանց հետ ընդդիմություն աշխատողները մեծ հաշվով։ Այդտեղ մարդկա 20 տարի ընդդիմությունը աշխատում։ Հիմա ինչ պետք է անպայման ասենք բանը։ Չէ, իշխանությանը կարելի է ամեն ինչ ասել, քֆրտել, անուններ տալ, բան Սերժ Սարգսյանը, այսինչ այնինչ այնինչանը բան, բայց բանը ընդդիմության դաշտում ամեն ինչ մաքուր է, նորմալ է, սրբեր են սա, իրանց ոչ մի բան չի կարելի ասել։ Եթե ձեզ սպառնային սպանության։ Այն նաեւ ինչ մասին կարծեք, դուք նույնպես չեք նանջի։ Գիտեք, ես չեմ ուզում ինձ դնել որևէ մեկի տեղը եւ ասել, որ ես կարող էի նման կոնսոլիդացիա ապահովել, հետագայում էլ ասել, քանի որ ինձ սպառնացել են, ես չգիտեմ սպառնացել են թե չէ, կամ չգիտեմ ինչ է խոսացվել, հա, դրա համար արյունարագություն պետք չի անել։ Բնականաբար միանշանակ քաղաքական նոր մշակույթի մասին, այնինչի մասին ես որ խոսում եմ, դա ընդհանրապես որևէ կերպ չի ենթադրում որևէ արյունարագություն։ Քաղաքական պրոցեսները նրա համար են, որ քաղաքական պրոցեսները տեղի ունենան, ընտրություններ լինեն, ընտրություններով իշխանությունը փոխվի։ Ընտրությունների միջև ընտրությունները պետք է ունենալ այնպիսի քաղաքական ուժ, այնպիսի քաղաքական ձևավորված, դասավորված մարդիկ, ովքեր 10,000 դրամով չեն ծախվում ընդհանրացում որպես վստահված անձ, հետո ասում ընտրությունները կերտեցին, չի դեմ ինչ բան։ Այսինքն, այդ արյունարագության մասին խոսալուց առաջ պետք է համակարգային ուժ ձևավորվի։ Իսկ արյունարագությամբ սպառնացողը չպետք է հնարավորինս շուտ առանց ընտրության հեռանա։ Առանց ընտրության ոչ ոք չպետք է հեռանա, որովհետև ովոր որ առանց ընտրության հեռացավ, եկողը դրանից ավելի վատն է լինելու, ժողովրդի ասած լեզվով ավելի բետար է լինելու, դրա համար պետք է համակարգային լինի փոփոխությունը։ Այսինքն դուք այսօր ասում եք բանը կա հրեշ, հրեշը գնա ու դրա փոխարեն գա մի հատ ուրիշ հրեշ, դուք ինչ հարցի ինչն է լուծվում։ Այսինքն համակարգային բանը պետք է, այսինքն պետք է նորմալ ընտրական համակարգ, նորմալ քաղաքական ուժեր, որ գա մեկը մյուսին փոխի, որ ընտրությունների միջոցով երկում տեղ ունենա իշխանափոխություն։ Ոչ թե ասենք ժողովրդին 20 տարի համոզենք, որ իշխանությունը հրեշ է, բայց մենք չենք կարող իրան փոխենք, դա մա շատ վատ է, դուք էլ գնացեք Հայաստանից ու մենք եմ մնանք ընդդիմություն աշխատենք։ Արյունարագությամբ սպառնացողի օրոք, ինչպես կարող եք փոխել իշխանությունը։ Արյունարագությամբ սպառնալիքի մասին ես որևէ փաստ չունեմ, ասա մեկ,
Եվ այդ փաստի մասին ոչ ոք այս պահին չի խոսում, սա երկուս։ Եվ երրորդը, ես կարծում եմ, որ այսօր բավականին քաղաքացիական ազատություններ կան Հայաստանում, եւ ամեն ինչ հայամատության մեջ է, եւ ես կարծում եմ, որ եթե նորմալ մարդիկ սկսեն զբաղվել քաղաքականությամբ, եւ ոչ թե նորմալ մարդկանց քրֆեն, քֆրտեն հանեն քաղաքական դաշտից, ապա այո, այսօրվա եղած իշխանության օրոքեր հնարավոր է ձևավորել նորմալ քաղաքական ուժեր։ Պարոն Մարոյան, ես հավատում եմ դրան, իսկ դա իմ տեսլականն է։ Հիմա ես դա փորձելու եմ, դա կստացվի թե չի ստացվի, կյանքը ցույց կտա, բայց ես դրան հավատում եմ։ Ինչն է ձեզ խանգարում ընդհանրապես հանրապետական կուսակցությանը։ Հանրապետական կուսակցությանը, ուրեմն երբ որ ես ընտրվել եմ, ինձ առաջարկել են, որ ես ընդհանրապես դաշտում գործող, ես ինչքան ֆրակցիա հիմա խորհրդանում կա, բոլոր քաղաքական ուժերից ես առաջարկներ ունեցել եմ։ Ես որևէ մեկին չեմ ընդհանրապես, որտեղ չեմ կիսում ոչ նրանց քաղաքական գիծը, ոչ էլ նրանց տեսլականը Հայաստանի ապագայի մասին։ Ես այն մասով, որ կիսել եմ, խոսքը գնում է եվրոպական ասոցիացիան, բանակցություններ եւ այլն, այն մասով ես աջակցել եմ այդ ժամանակվա գործող կառավարությանը։ Երբ որ դա ավարտվել է, ինչ-ինչ գույնավոր չգիտեմ ինչ պատճառներով բան, վերջը այդ մասից սկսած ես այդ տեսլական չունեմ կիսելու։ Հիմա դա որն է, ասենք, քաղաքական դաշտում այսօրվա գործող կա ձեր ասած հանրապետական կուսակցությունը, որը որ Հայաստանը ինտեգրում է ԵՏՄ-ը, եւ կան ընդդիմություններ, որոնք բոլորը Հայաստանը ուզում են ինտեգրել էլի ԵՏՄ-ը։ Ինչ բանի՞ տարբերություն, որովա ինտեգրով։ Ինչ տարբերություն կա այս ուժերի միջև։ Դուք ինչի՞ չեք ուզում։ Սերժ Սարգսյանը ոչ մի բան չի խոստացել, որ ինձ խափի։ Բայց դա գնում էր բանը, ասոցիացում էր գնում, հետո խափի էս։ Ինձ չի խոստացել, որ գնում ասոցիացման, որ ինձ խափի։ Հասկանում եք, խոստացել է իր անտրողներին, ես իր անտրողը չեմ եղել, ես հանրապետական կուսակցության ձայն չեմ տվել, որ ինձ խափի։ Ես ասում եմ, երբ որ ես գրեմ խորհրդարան, Տիգրան Սարգսյանի կառավարությունը վերա ծրագիր, որի մեջ գրված է եղել Հայաստանը բանակցությունները շարունակելու է եւ հասնելու է ասոցիացիան համաձայնագրին վավերացմանը, բանակցությունները շարունակել է, ավարտել է եւ չի վավերացել, չի վավերացել, ասում ենք, ախպեր ջան, եղավ, մենք ձեզ հետ, ես ձեր տեսլականը, որ Հայաստանի ապագան ԵՏՄ-ում է, չեմ կիսում։ Հիմա ես ունեմ այլ տեսլական, ուզում եմ ասել, որ այլ տեսլական պետքա փնտրել հիմա այլ դաշտում, իսկ այլ դաշտում գործող ուժերը չունեն այդ այլ տեսլականը, նրանք ունեն նույն տեսլականը ինձ ձեր կողմից շատ սիրված հարաբերական կուսակցությանը, որի մասին դուք հետևականորեն հարց եք տալիս։ Եվ եթե ընդդիմությունը խանգարում է, վերջնով, եթե կարելի է ինչի՞ չկա։ Եթե ընդդիմությունը խանգարում է, որպեսզի սկսած ձևորվի նոր փոխանակում, ինչն է խանգարում, որպեսզի որևէ այլ ուժ, ենթադրենք Ժիրար Սեֆիդյանը, ենթադրենք Նիկոլ Փաշինյանի կազմակերպությունը, հենց այսօր վերջնի դաշտ, ինչն է։ Ո՞վ է ասել, որ ընդդիմությունը խանգարում է։ Նախ ձեր հարցը, դուք արդեն ձեր հարցը, ես նման բան չեմ ասել։ Դուք իմ հարցը, դուք իմ ասածած հարցը փոխում եք։ Ընդդիմությունը չի խանգարում։ Ասում եմ, մարդիկ, ովքեր 20 տարի անդիմադիր դաշտում են, օգտագործելով նույն հռետորաբանությունը, նույն քաղաքական մեթոդաբանությունը, եւ դրանով իսկ մարդկանց հուսալեկություն սերմանելով եւ որևէ բանի չհասնելով, ամբողջ քաղաքական մշակույթը փչացել են, եւ դա ոչ միայն ընդդիմության դաշտում է, դրանք նույն մարդիկն են, որոնք եղել են իշխանության մեջ, հետո եկել են ընդդիմության դաշտ, հետո գնացել են իշխանության մեջ, դրանք նույն մշակույթը կրող մարդիկ են, ինձ համար ոչ մի տարբերություն չկա այս մարդկանց մեջ, եւ որևէ մեկը չի խանգարում։ Խանգարում են նրանով, եթե խանգարում են, որ օրինակ մի հատ առողջ միտք, օրինակ իմ նման մարդ մի բան ասում, հա, այդ մարդուն իրան բոլոր ունեցած հնարավորություններով, ZLM-ներով, Facebook-յան fake-երով, չգիտեմ ինչերով, իրան ունեցած բոլոր հնարավորություններով, այդ մարդուն ոչնչացնում են, դու ծախված ես, չգիտեմ ինչ ես բան, որ այդ մարդը որևէ կերպ գլուխ չբարձրացնի, որևէ նոր ուժ չգա, որ իրանք շարունակեն ընդդիմություն աշխատել, իշխանությունները շարունակեն իշխանություն աշխատել, որովհետև բոլորը այս համակարգի մեջ երջանիկ են։ Չնայած ամեն օր կարելի է գոռալ Սերժ Սարգսյան իրաժարական պահանջել, բայց երբ որ իմպիչմենտի նախագիծ գա, այդ նախագծին կողմ չքվիարկել, չմիանա։ Այս ընդդիմությունը երջանիկ է, որ ինքը իշխանություն չի։ Այո, որտեվ չի ուզում գա իշխանության, որտեվ չունի այդ պոտենցիալը, որ գա իշխանության։ Այս պահին կարա այն հռետորաբանությունը, որը որ գոյություն ունի, այդ հռետորաբանությունը շառնակի եւ աշխատի որպես ընդդիմություն։ Դա բոլորին չի վերաբերվում, պարզ հասկացեք ինձ։ Ես ասեմ, այն մարդիկ, ովքեր նույն մշակույթն են կրում, այդեն մարդիկ են, որ ես երեք ելույթ եմ ունենում, գոռում են իրաց տեղից, ինձ խանգարում են։ Հետո ասում են, շմայսներ ան նույն ձևի խանգարում։ Հիմա իրանք ինչով են տարբերում շմայսից, ինձ ասեք։ Հա, հենց Լևոն Զուրամյանը երեք գոռում են, իշեր թողում են ելույթ ունենալ։ Հա, հիմա ինք ինչով է տարբերվում Արաքել Մովսիսյանից, որից որ ամեն օր բողոքում են, որ իրաց խանգարում։ Մշակույթի առումով քաղաքական, մեր ջան, ինչով է ինքը տարբերվում։ Իմ ասած բաները սա է, դուք ասում եք խանգարում, ես չեմ ասում, ու շարունակեմ հարցի պատասխանը, ոչ մի բան չի խանգարում, ու նման ուժեր կձևավորվեն, ես հավատում եմ, ու ես էլ ինձ տեսնում եմ նման ուժերից մեկում, եւ ոչ թե ձերնշավ կուսակցության մեջ, ասում եք ձեզ ինչն է խանգարում, ինձ այնքան բան է խանգարում, որ չխանգարեր ես հաստատ կլինեի դրա մեջ։